այս տարածքը ամբողջովին կամ դանդաղ ժամանակի որոշակի ընթացքում պետք է ինտեգրվի, հետո կուլ տրվի Թուրանի մեջ, կամ եթե իրավիճակը այնպիսին է, աշխարհաքաղաքական զարգացումները, ուղղակի մեկ հարվածով, իսկ այդ մեկ հարվածը ռազմի դաշտն է։ Սովորաբար լինում են, եթե պետություններ նվաճվում են, այդ պետությունները աստիճանաբար են ինտեգրում, ձուլում, կամ եթե պետք է լինում, ասենք, ռազմի դաշտում ուղղակի ոչնչացնում են էլիտային, մյուսներին ասում են՝ ընդունում եք մեր կրոնը, մեր լեզուն, եւ մեզ ենթակայություն, դառնում եք այս երկրի քաղաքացիներ, բայց երկրորդ, երրորդ տեսակի, սորտի, ասենք, այսպես, հա։ Հիմա այս պայն ընտրված է աստիճանաբար մեզ կլանելու գործընթացը։ Բայց եթե պահը գա, իսկ մենք Օսմանյան կայսրության պատմությունը որ ուշադիր նայեք, եղել են շատ դրվագներ, որտեղ Օսմանյան կայսրությունը ուղղակի հրով ու սրով նվաճել է։ Եղել են ժամանակներ, որտեղ ինտեգրել է։